ուրախ եմ, որ մասնակցում եմ Շիրակի էսքիզներին, որովհետև մեր Հայաստանում նմանատիպը չունեցող հեռուստափառատոն է, բավականին լուրջ և հետաքրքիր կազմով, հանձինս ձեզ, բավականին լուրջ մոտեցում և լավ կազմակերպված աշխատանք, թիմային աշխատանք, սիրով արված աշխատանք։ Ես հաճույքով եմ մասնակցում։ Այդ փառատոնին մասնակցում էինք առաջին անգամ և բավականին մեծ հաջողություն ունեցանք, գրավեցինք առաջին հորիզոնականը, շատ լավ տպավորություն է թողել ինձ մոտ այդ Շիրակի էսքիզները և հուսով եմ մեր առաջին ելույթը չլինի վերջինը և էլի կմասնակցենք։ Փառատոնը ինքը շատ գեղեցիկ էր բոլոր առումներով, հա։ Մենք մասնակցել ենք շատ մրցույթների, ունեցել ենք շատ առաջին հորիզոնականներ, բայց ցանկացած մրցույթ իրենից ենթադրում է պատասխանատվություն և ցանկացած հորիզոնական մեզ համար որոշ չափով ձեռքբերում է։ Տպավորությունները շատ մեծ են, իհարկե սպասում էինք հաղթանակին, էլի շատ հաղթանակներ ենք ունեցել մասնակցելով մրցույթներին, բայց սա ոնց որ առանձնանում էր մեզ մրցույթներից։ Շատ մեծ սիրով ենք այցելել Գյումրի, որովհետև շատ գեղեցիկ քաղաք է, լավ էր կազմակերպված, ամեն ինչ շատ գեղեցիկ էր, ծանոթացանք նոր խմբերի հետ, նոր ժյուրի անդամներ էին և ներկայացանք մեր պարով և գրավեցինք առաջին հորիզոնականը։ Շատ գեղեցիկ էր մրցույթը այն առումով, որ մենք մասնակցում ենք նաև Գյումրիի խմբերի հետ, նախ սիրում եմ Գյումրին շատ, շատ հետաքրքիր էր ինչ էր կատարվում կուլիսներում այդ երեխաների ոգևորությունը։ Ոչ միայն հորիզոնականը առհասարակ մրցույթին մասնակցելը, ինքը դա դառնում է մոտիվացիա, մոտիվացիա, որ արվում է աշխատանք և գնահատվում է աշխատանքը։ Եվ ինչքանով որ հաճելի է լինել արվեստի մեջ և լինել արվեստագետ կամ արվեստասեր, ամեն դեպքում առհասարակ հաճելի է լինել գնահատված։ Եվ շատ հաճելի է, երբ որ գնահատականը հասնում է, հա, մինչև առաջին հորիզոնական կամ ինչու՞ չէ ավելի բարձր, ամեն դեպքում լինում է այնպես, որ դու քեզ զգում ես գնահատված և դա հաճելի զգացողությունը։ Ես կարծում եմ, որ ինչքան էլ մարդը ունենա իր կարիերային պրոգրես, պետք է երբեք չմոռանա, որտեղից է ինքը սկսել, և երբեք պետք չի, որ ինչ-որ մեկը ունենա հպարտություն, գոռոզություն արվեստի բնագավառում, և կարծում եմ, որ այդ փոքր երեխաները մեզ նայելով են որոշ չափով կրթվում, և մենք էլ մեր մեծերին նայելով, ընկերավետիսանին նայելով, և կարծում եմ, որ մենք նույնիսկ պարտավոր ենք մասնակցել նրանց հետ, որպեսզի նրանք կարողանան այդ գեղեցիկ զգացմունքները վերապրել։ Առաջին հորիզոնականը գրավելուց հետո հրավեր ստացանք և պետք է կատարենք Շերամի ստեղծագործություններից մեկը, մենք ընտրել ենք Գյումրվա շորորը և մեծ վախ կա, որովհետև ներկայանալու ենք հենց գյումրեցիների դիմաց, շատ դժվար է այդ հոգեվիճակը արտահայտել, փորձում ենք, շատ ենք աշխատում այդ ուղղությամբ և հուսով ենք կստացվի։ Շատ, շատ մեծ պատասխանատվությամբ ենք պարելու, քանի որ պարելու ենք Գյումրվա շորոր և գյումրեցիների ներկայությամբ, հանդիսատեսը մի փոքր ավելի փորձառու է լինելու այդ առումով, քանի որ մենք պետք է կարողանանք ցույց տալ նրանց հենց իրենց կոլորիտը, պետք է կարողանանք ամեն դեպքում ցույց տալ այդ հեզությունը, նազությունը, այդ հպարտությունը, որոնք ունեն գյումրեցիները, և նույնիսկ տաղանդը, որոնք ունեն գյումրեցիները։ Պատասխանատվության զգացումը շատ մեծ է, և երբ որ դու պարում ես բեմում և դիմացդ հանդիսատեսում նստած են գյումրեցիները, և դու պետք է ամեն ինչ անես, որպեսզի իրանց այդ բնավորությունը, էությունը, ամեն ինչը արտահայտես քո պարի մեջ, խաղաս այդ կերպարները, շատ դժվար է։ Նրանք տարբերվում են մյուս մարզերից նրանով, որ իրենք շատ մշակույթառատ հանդիսատես են և իրանց աչքը սովոր են լավ բաներ տեսնելուն։ Իսկ թե ինչքանով է մեզ մոտ դա հաջողվում, կարծում եմ, որ հանդիսատեսին կարելի է հարցնել և կազմակերպիչներից։
Շերամը առանձին տեղ ունի, յուրահատուկ տեղ ունի։ Հենց հաշվի առնելով, որ Գյումրվա հա այդ շունչը եւ այդ երանգը կա նրա ստեղծագործության մեջ, փորձում ենք գյումրեցի, կոնկրետ գյումրեցի եւ հայ կնոջ, հայ աղջկա կերպարը, այսինքն նրա ծանրաշարժ, այդ գրացիոզ դիվիճակը, նրա հեզությունը, նրա աչքերից այն բարի հանդեպ գեղեցկությունը, մի փոքր փորձել ենք, մի փոքր շատ դժվարությամբ, բայց համաձայնեցնելով նաեւ ինձանից ավակ մասնագետների հետ, փորձել ենք մի փոքր թեթև երանգ տալ նոր, ավելի եւ հակուսների մեջ եւ շարժումների մեջ, կարծում եմ, որ շատ չենք հեռացել։ Բարդ է, քանի որ յուրաքանչյուր բար պետք է յուրովի արտահայտես, եւ Գյումրվա շորորը այնպիսի բար է, որ պետք է հոգով բարես, պետք է զգաս այդ շորորի բոլոր շարժումները, եւ այդ Գյումրվա շունչը պետք է տանք հանդիսատեսին, եւ հուսով եմ մեզ մոտ կստացվի։ Կարողանում ենք երաժշտության, փոքր երաժշտության ընթացքում շարժումներով, հայացքով կատարելով միաժամանակ մի քանի գործողություն եւ ցույց տալով դերասանական խաղ եւ ցույց տալով գեղեցիկ շարժումներ եւ զգալով այդ ամենը, մենք կարողանում ենք շատ բան պատմել բարի միջոցով, ինչը որ նույն ժամանակատվությամբ երևի բարերով դժվար լինի բացատրել։ Ամենադժվարը այդ գյումրեցու հենց հոգին արտահայտնելը բարի միջոցով, որովհետև յուրահատուկ է, պետք է կարողանանք այդ ծանրությունը, այդ հեզությունը, հայացքը, ամեն ինչ գլուխը, դիրքը մարմնի, ամեն ինչ պետք է կարողանանք իդեալական կատարել։ Եթե վերցնում ես ժողովրդին, դա մի փոքր պետք է գույն ավելացնես նոր 10 ժողովրդին, որովհետև դրսի վերցրած ստեղծագործությունը, որ ժողովրդից վերցնես, նույն ձևով վերադարձնում ես բեմի համար, դա մի քիչ իմ, դա իմ, չգիտեմ, ինչքանով օբյեկտիվ եւ սուբյեկտիվ, բայց ինձ համար պետք է մի փոքր երանգ տալացվի, որ դա ընդունվի հանդիսատեսի կողմից, ինչու՞ չէ տարազային առումով, ինչու՞ չէ շարժունների առումով։ Սովեմ հանդիսատեսին դուր կգա, որովհետև մենք շատ կարևորություն ենք տալիս մեր յուրաքանչյուր ելույթին, եւ առավելևս երբ գրավել ենք առաջին հորիզոնական գալա համերգին, ավելի պատվով պետք է ներկայանանք։ Շերամը դա ձերը չի, Շերամը դա հոգեվիճակ է։ Շերամը լսելով չի կարելի ալկերպ լինել։ Մի այլ բան է, երբ որ այդ հոգեվիճակը ինչքանով է քեզ փոխանցվում, ինչքանով ես դա զգում, որովհետև հանդիսանալով որպես տղամարդ պարուսուց եւ արտահայտել կանացի կամ Շերամը նույն ամբողջը նվիրել է իր սիրելին, ամբողջությամբ սեր է, բայց դա վերցնել եւ աղջիկների միջոցով դա վերարտադրել բավականին դժվար է, եւ կարծում եմ, որ բոլորի մոտ կստացվի, քիչ ավել, քիչ պակաս, բայց ստացվելու է, որովհետև այլ կերպ չի կարող, եթե մի ինչ որ մի դետալ դա կպչում է հոգուն, այլ կերպ չի կարող ստացվել։ Ինձ թվում է կստացվի, կփորձենք ամեն դեպքում փոխանցել, եւ մեծ հույսեր ունեմ, որ կստացվի։ Հպարտությամբ ենք սպասում եւ նորից այցելելու ենք Գյումրի, ինչը շատ մեծ ուրախություն է, եւ հուսով ենք էլի պատվով կներկայանանք։ Սպասում ենք հոկտեմբերի 20-ին եւ մեծ ակնկալիքներով գալու ենք եւ մասնակցենք այդ գալա համերգին, եւ մեծ տպավորություններով բավականությամբ հեռանանք։ Ես մաղթում եմ բոլոր պարողներին անկախ տարիքից, որ յուրաքանչյուր առիթ բեմ բարձրանալու համար օգտագործեն իրենց կյանքում որոշակի հուշ կուտակելու համար, որոշակի գեղեցիկ երևույթ իրենց կյանքում պահպանելու համար։ Ցանկանում եմ, որ բոլորը հաճույք ստանան իրենց արածից, մոտենան պատասխանատվորեն, բայց հաճույք ստանան յուրաքանչյուր առիթից, որ հնարավորություն ունեն բեմ բարձրանալու։ Ես հոկտեմբերի 28-ին շատ սպասում եմ միայն եւ միայն առաջ երթինեմ պատճառով, որ պետք է տեսնեմ ձեզ եւ ձեր թիմին, պետք է տեսնեմ իմ ընկերներին, որոնց ես շատ սիրում եմ, առասարակ գյումրեցիներին, որովհետեւ ինձ համար Գյումրին դա առանձին երանգ է, եւ մենք մեր համերգային գործնեությունից ելնելով շատ հաճախ ենք եղել Գյումրիում եւ շատ ենք սիրում մենք, շատ-շատ ենք սիրում, որովհետեւ Գյումրին ունի իր տեսակը, ինչպես եւ Հայաստանի շատ-շատ մարզեր, բայց Գյումրին շատ ավելի գունեղ է այդ առումով։
Կհանդիպենք հոկտեմբերի 28-ին Շիրակի էսքիզների գալա համերգին։